Վերջնական որոշումը քանի որ դեռ չկա, դեռևս վաղ է դրա մասին վերջնական եզրակացություններ անել, ինչպիսին կլինի լուծումները։ Ես կարծում եմ, որ լուծումները կլինեն շատ օբյեկտիվ, ճիշտ եւ ելնելով իրավիճակից նշած ձեր հենց հանգամանքը նաեւ արժի առնելու, որ այո, նաեւ կան շատ պարտաճանաչ օգտվողներ, պետական ծառայողներ եւ բնականաբար այդ ռեսուրսները, այդ միջոցները, որոնք որ հատկացված են սոցիալական պատեթին, ես նպատակիմ դիցարան։ Ինչ ռեսուրսների մասին են խոսքը, պարոն նախարար։ Ինչ չափ գումար կարող եք ասել։ Պետական բյուջեում սոցիալական պատեթի հետ կապված նախատեսված միջոցները կազմում են 10 միլիարդ դրամ։ Իսկ այդ մոտ 10 դա հանգստի հետ կապված միայն։ Ընդհանրապես սոցիալական պատեթը։ Իսկ հանգիստը այդպես չեմ կարող ասել։ Պարոն նախարար, իսկ չարաշահումների չափը, ինչ չափ մասին են խոսքը։ Հիմա ուսումնասիրություններն իրականացում, ընդհանրապես հասկանում եմ, գնում եմ հանգստի հետ կապված գործընթացներում տեղ գտած չարաշահումներին այն առումով, որ շատ դեպքերում չմատուցված ծառայությունների դիմաց վճարումներ, չվճարումներ, այս կարգի խնդիրներ, ես կարծում եմ ավելի ամբողջական ուսումնասիրություն իրականացնել։ Ինչ մոդելով է կատարվել, ո՞նց է կազմակերպվել։ Անհատական է եղել կազմակերպված բնույթակրեր ոչ պաշտոնյաների, Եվրոպա մարմինների գործառույթն է, եւ ես կարծում եմ, որ առաջիկայում այդ ուսումնասիրությունների արդյունքները ամբողջական պատկեր որպես կներկայացվի։ Պարոն նախարար, իսկ վարչապետի հայտարարությունը կոնկրետ փաստերով է հիմնված, թե ըստ խոսակցությունների, այսինքն եթե փաստերով է, հետեւաբար այս բանին արդեն պետք է պատժողներ լինեին, եթե հայտարարություններ են, պատժողներ լինում են այն ժամանակ, երբ որ արդեն ամբողջ գործընթացաբացված աշխատանքներն ավարտելուց հետո ուսումնասիրությունները ամբողջական պատկերը ներկայացնելուց հետո վերջնական որոշումը կայացվի։ Խոսքը գնում է այս պահին կասեցնելու մասին 17 թվականի հետ կապված, 16 թվականի հետ կապված, որևէ խնդիր չկա այս պահին։ Երբ է ավարտվելու այդ ուսումնասիրությունը, ասում եմ առաջիկա մեկ ամսով շուտով։ Պարոն նախարար, իսկ դուք վարչապետին ասի, գիտեք, պարոն Աբրամյան, եկեք չկասեցնենք, այլ հանձնարարենք իրավապահ մարմիններին, որ քննեն, մարդիկ չզրկվեն այդ ծառայությունից։ Ես չէի ուզի, որպեսզի մենք այդ կասեցնել բառը ոչ իր իմաստով օգտագործենք, որովհետև խոսքը գնում է այս պահին միջնաժամկետ ծասային ծրագրի նախագծում համապատասխան միջոցների չնախատեսելու մասին, բայց մենք ունենք դեռևս նաև բյուջետային հայտի քննարկում 2017 թվականի եւ այդ շրջանակներում են որոշումները կայացվում։ Իսկ պարոն քանակը կարող եք ասել պետական պաշտոնյաների քաղ ծառայողների, ովքեր օգտվում են, մոտավոր քանակ է ծառայությունից բանախարար։ Սոցիալական պատեթի ծառայությունից օգտվողների քանակը, ես եթե չեմ սխալվում, շուրջ 100-ը։ Կոնկրետ այդ պատեթի շրջանակներում այդ հանգստից օգտվող։ Դա յուրականչուր ինքն է որոշում, որից օգտվում։ Պարոն նախարար, եթե վարչապետը կառավարությունը ինձ ժամանակ բարձրացնում է, հարց նշանակում է ինքը մտահոգի ժողովի ծավալների կամ մասշտաբների է հասակ։ Մոտավորապես կա, ասենք, թե ինչ ծավալի է աղանը չարաշուն եմ ես այսպես այդպեսի գնահատական, ես նշեցի ուսումնասիրությունները երկատություն դա չէր, դա դեռ չի նշանակում, որ ոչ մի հանգստ քննարկումների չի, որ հանձնարարական է ներեկին պահեն կամ վերահսկիչ պալատ իրավապահ մարմինը նշեց վարչապետը, վերահսկիչ պալատի ուսումնասիրություններ, վարչապետի վերահսկողական ծառայության ուսումնասիրություններ, ասել որ դեզել է հանձնարարական դերվել, ոչ այսօր ես փաստը չեմ կարող ասել, շնորհակալություն պարոն նախարար։